Так, էլի բարևներ բոլորին ժողոց, ձեր հետ եմ ես Build World-ը, դուք գտնվում եք Build World ալիքում, ուրեմն այսօր իմ համար հեռախոս եմ առել, հենա կարող եք տեսնել, բայց հիմա չգիտեմ ինչ անեմ, լույս չկա, անձրև ա գալիս, կայծակ կա, էլի ծնողներս տան չեն, ես ճիշտն ասած այն ժամանակ եմ վիդեո գցում, երբ որ, ասենք, ծնողներս տան չեն լինում, թե չէ խանգարելու են կամ կանչեն տենց հարմ լինի, բայց մի օր անպայման ծանոթացնելու եմ ձեզ, եթե հավաքեք 10 լայք, շատ չեմ ուզում էլի, խնդրում եմ։ Իսկ հիմա բան անենք, չգիտեմ էլ ինչ կարանք անենք։ Խորո։ Հիմա լսել տարել եմ ընդհանրապես, խոհանոցում դենա մի հատ ինչ կա, ինչ կա։ Չէ, խոհանոցում էլ տենց, ասենք, զարմանալի բան չկա, բայց դե հիմա մի րոպե, ինչը, ասենք, գալիս է, չեմ ասում, ինչ։ Մի րոպե, սա է զանգում։ Ալո։ Բարև ձեզ, դուք ո՞վ եք։ Ես Քարաշեն գյուղի գյուղապետն եմ։ Ուրեմն ես զանգել եմ, որ ուզում ես տեղեկացնել, դուք կարող եք գալ մեր գյուղ ձրի ապրել, ձրի հաց ուտել, միայն մեր գյուղը վերանորոգել։ Այսինքն։ Այսինքն մեր գյուղը հիմա վատ վիճակում է, եթե գաք վերանորոգեք, կթողեք ձրի ապրեք, ձրի տուն տաք, вообще։ Դե որ տենց է, համը, չգիտեմ համաձայն թե չէ, հետո ես կզանգեմ։ Լավ։ Մի րոպե ժողը, սենց եմ։ Հա, լավ, համաձայն եմ ժողը, մի հատ մի րոպե էլի զանգեմ։ Ալո, գյուղապետ։ Ալո։ Հա, ալո, ինչ ա, ես քեզ ոնց դիմեմ։ Կարաս ինձ ուղղակի Միտ դիմես։ Հա, Միտ ջան։ Հա, հա, լավ, կարաս ավելի շուտ Build World դիմես։ Հա, լավ։ Ես համաձայն եմ գամ գյուղապետ, հենց հիմա գալիս եմ։ Արի, ձեր տան դռան դիմացի մասով արի վրաս, այ տենց ա։ Հա, լավ, համաձայն եմ։ Հաջորդ գյուղապետ։ Հաջորդ։ Հասկացար, չէ՞, հենց այս դուրս ես գալիս, այն ուզում։ Ես ձեր տունը էլի եմ եղել, ձեր քաղաքը գիտեմ։ Տենց այնքան ուղիղ ես գնում, կամ էլ կոորդինատները ասեմ։ -125, 193, 7210։ Տարօրինակ կոորդինատներ են, բայց լավ կգամ անպայման։ Լավ, հաջող։ Հաջող։ Արտակ ժողս, էս ինչ լավ բան եղավ։ Տեսնում եք, մամաս ու պապաս էդ էլ է խնդիր, բայց դե հիմա որ գնամ, նեշի չեմ գալու այցելության մամաս, ասում եմ այցելության, գալու եմ տեսնեմ շաբաթը գոնե մի անգամ կամ ամիսը մի անգամ, տենց էլի ժողս, բայց հիմա որ պետք է ասենց դե տան դիմացով գնանք, -125, 193, 7210։ Էն, ամեն ինչ չոթկի, այսինքն հիմա մենք ուղևորվեցինք։ Տակ ժողս, այնքան բան եմ, այն վերջին բանն եմ, ինչ էր անունը։ Հա, լավ, հիմա շատ եմ ուրախացած, իսկ հիմա վազելով գնում ենք։ Ահա, բայց շատ երկար ճանապարհ է, այդ կոորդինատները որ հաշվենք։ Հիմա այն կոորդինատները -3, 625։ Տակ ժողս, ուրեմն նոր ինձ զանգեր է գալիս, բայց չպատասխանեցի, պապաս էր։ Հիմա որ ասեմ, վրես խոսալու ա, ասի մի գնա, անիմաստ։ Ու տենց խոսա բանն է չգնամ, իսկ հիմա ավելի լավ ա գնամ էլի։ Ոյ, արա, հիմա դուք չեք տենում էն արանքի ճանապարհը։ Դաժե չհասկացա ոնց հեռախոսս կորցրի ժողս, բայց էսքան քելել եմ։ Մի 7-8 կիլոմետր էր։ Ախ, համարյա բան չի մնում, -115 եմ, 125, 7159, էլ բան չի մնում տակ ժողս։ Ահա, ոնց որ էսա մի հատ գնամ կոորդինատներ նայեմ, հա, հենց էս ա։ Ահա, էս ինչ էր։ Էս ինչ է, էս տան վրա դուռ չկա, արա։ Հա, լավ, էս հեչ, մեր մոտ հիմա կարևորն էն ա, որ մենք պետք ա գյուղապետին գտնենք։ Ահա։ Մի րոպե, էս ոսկե ա։ Ա, չէ, էսի արհեստական ա։ Գիտեք էս ինչ ա ժողս։ Ջուրը սրա վրայով որ անցնում ա, ինչքան բակտերիա բան կա, սաղ իրա վրան է քաշում։ Ժիծել բայլուս։ Բարլուս։ Ինչ կա, լավ ես։ Հա, լավ եմ, կամոտ։ Լսի, ձեր գյուղի գյուղապետը ո՞ւր ա։ Դեմդ կանգնած ա։ Ոնց արա, գյուղապետը դու ես։ Ահա։ Հա, լավ, գյուղապետ, որտե՞ղ եմ գնալու։ Այն տենց ուղի գնա, դու տես, որ այնտեղ փոս կա փորած, այն փոսի մեջ ինչ կա, կերտ կա, հավաքի, ծաղիկ, բա, սա հավաքի։ Լավ։ Վայ, արա, էս իմ աչքին ա երևում։ Արա, ոնց կարա սկան բան լինի, արա։ Լրիվ են գժվես սրանք, արա, էս ինչ են, արա, ոնց որ հատուկ արած լինեն։ Էս ինչ շատ ա։ Մի րոպե, հիմա ինչ անեմ։ Սովածացել եմ, սոված եմ։ Աժո, սենց չեմ կարա ասեմ։ Մի րոպե, էս ինչ տուն ա։ Սա նայեմ։ Հա, էս էլ երևի ինչ-որ խանութ ա, լիքը մրգեր բան։ Էս ինչ ա, խնձոր ա, օրա, մի քիչ ճզմվեց, որ վերցրի, ոտով բան արի, վերցրի։ Հա, լավ, էդ ոչինչ։ Օրա ջան, էս ինչքան բան կա, արա։ Իսկ հիմա տենանք ինչ կարանք անենք։ Չէ, որտեղ մութն էլ ա ընկնում։ Հիմա ինձ բան ա պետք, ինչ էր անունը, սա հիշեմ, ասեմ։ Հա, տուն։ Սամը։ Էդ ո՞վ ա։ Ա, հա, վայ, դու Build World ես, չէ՞։ Հա, ինչի՞։ Ուղղակի սպեյնել եմ ես ճանաչում բլոգեր։ Այդ քո, այդ էն ուղի գնա, այդ տան մեջ քնի։ Հա, լավ։ Եթե մեջը գյուղացի չլի։ Արա, ոնց։ Հա, լավ, գյուղացի չկա, բախտներս էս անգամ բերեց։ Մի րոպե, հեսա քնենք, ահան։ Ոյ, արա, վեր արթնացանք, ահան։ Սոված եմ, էս խնձորի բանը չեմ կարող ուտեմ, արդեն բան ա եղել, հնացել ա մի քիչ։ Կամ էլ վրայի երկաթն ա դուրս ելել։ Լավ, իսկ հիմա սկսենք արդեն քանդելը։ Թու արա, էս ինչ բարդ ա քանդելը։ Սենց պետք ա մի քանի անգամ խփեմ, որ լինի։ Ահան։ Արա, էս ինչ բարդ ա։ Ձեռներս ինձ կճեղվի, մի տասը տանեմ։ Սրանք ավելի դժվար են։ Էս ինչ ա տալիս, էս ինչ-որ բադրջան ա, չէ, բիբար ա, ինչ ա, կծու։ Չնայած բիբարը ոնց կարա կծու լինի։ Կամ չգիտեմ ես, բայց լավ, ոչինչ։ Իսկ հիմա քանդենք, ահա։ Օխ, մենակ եմ փաստը, որ հիմա այսքանը պիտի սենց քանդեմ ձեռով, կամ էլ մի րոպե, գյուղապետն ուր ա, գտնեմ։ Եթե ուզում եք երկրորդ վիդեո, ուրեմն բաժանորդագրվեք ալիքիս, կամ պատպիսկա տվեք, տենց ասեմ, լայքեք էս վիդեոն, 10 լայք հավաքենք, իսկ այսօրվա համար էսքանը, մի րոպե, ես էլ քանդեմ, ուրեմն մյուս վիդեոում գյուղապետից մենք բան ենք անելու, սա, հա, գյուղապետից գործիքներ ենք վերցնելու, ինչ գիտեք, կարող է տեխնիկա էլ բերեմ հատուկ, որպեսզի քանդենք, ահա, էսի սենց, ուրեմն, էսի սենց, էսի սենց, էսի սենց, ահան, ու քոմերում գրեք ձեր ամենասիրած բլոգերը, ու կտենամ, որ մի բլոգերն եք դուք սիրում, օրինակ ես մյուս վիդեոում կասեմ, եթե գրեք քոմերում, համ տենամ բլոգեր կա, որ ես էլ եմ մեծ էդրան սիրում, դուք էլ։ Լավ, այսօրվա համար էսքանը, ձեր հետ էի ես Build World-ը, ես շարունակեմ, դուք էլ գնացեք ու սպասեք իմ նոր վիդեոյին, ցտեսություն, մի րոպե, սրանք քանդեմ, այ հիմա նոր ցտեսություն։